անդադար նիստի ընթացքում մոտս մի հետ հարց էր առաջանում, իսկ ինչ իմաստ ունի ելույթ ունենալ։ Որոշումը կայացված է, ովքեր որ երեք չեն հասցրել հիմա SMS-ով, թե ինչպես պետք է քվեարկել կստանան, այնպես որ ելույթ ունենալու իմաստը տևական ժամանակ չի կարողանում գտնել։ Բայց դու հասկացա, որ ելույթ պետք է ունենալ առաջին հերթին, որ մեր համակարգացիները տեղեկանան, թե հիմա ինչ է տեղի ունենում։ Նախ, պարոն Արսենյան, դուք հղում արեցիք 13, եթե չեմ սխալվում, թվականի 1980 թվականի համատեղ ստորագրած փաստաթղթին և կապ գտաք 44-օրյա պատերազմում Թուրքիայի ներգրավվածության վերաբերյալ։ Վստահ եմ, հիշում եք 16 թվականի 40-օրյա պատերազմի շրջանակներում Թուրքիան որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ երկիր դատապարտել էր ուժի կիրառումը։ Այնպես որ այդ համատականները և զուգահեռները բացարձակ տեղին չէլ, նաև հիշացնեմ դիվանագիտության ռահվիրա Լիլիթ Մակունցի մոտեցումը պատերազմից մի քանի ամիս առաջ, վստահաբար լինելով, որ Թուրքիան բացարձակ չի ներգրավված, չի լինելու որևէ ռազմական գործողություններ, այնպես որ այդ տրամաբանական կապը ես բացարձակ չեմ տեսնում։ Իսկ ինչ է տեղի ունենում այս պահին։ Այս պահին տեղի ունենում մի շատ պարզ բան։ Քաղաքացիական պայմանագիրը բառացիորեն ասում է հետևյալը. հանկարծ չներվայնացնենք, չջղայնացնենք թուրք-ադրբեջանական տանդեմին։ Մի անգամ պատասխանել ենք ԱԳՆ-ով, հազիվ չեն արձագանքել դրան, էլ մի հատ էլ այս հարցը մի բարձացրեք։ Ընդամենը վավերացում, ի՞նչ նշանակում ընդամենը վավերացում։ Մենք պարլամենտական երկիր ենք։ Եթե քաղաքացիական պայմանագիրը որոշել է, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պիտի մոմբրնող լինի թուրք-ադրբեջանական սիրախաղի մեջ, կներեք, մենք տենց չենք համարում։ Միջազգային հարաբերություններում հնարավոր չի ջայլամի քաղաքականություն վարել և չնկատել տեղի ունեցող գործընթացները։ Թուրքիայի օրենսդրում, Թուրքիայի փոխնախագահ պաշտոնական հայտարարում է, որ թուրքական հատուկ ծառայությունները ուղղակիորեն ներգրավված էին 44-օրյա պատերազմին։ Մենք ինչ ենք անում, մենք ասում ենք, ինչ լավ է Թուրքիան հայտարարելա, որ առանց նախապայմանների է մեր այդ հարաբերությունների կարգավորմանը գնալու։ Դրա առանց նախապայմաններին ո՞րն։ Իրականում ընդհանրը ելույթիս իմաստը առաջին հերթին, ինչպես արդեն ասացի, զույն գործընթացը մեր դիտակետից մեր քաղաքացիներին ներկայացնելն է։ Նաև ընդդիմադիր գործընկերներիս ստայեցնում եմ, որ մեր ելույթները որևէ փոփոխություն չեն ունենա, ցավոք սրտի, բայց դա խիստ ժամանակավոր է։ Շնորհակալություն։